Hej. Ոչ մեկը չի ստացել։ Կարտեզում իսկ կադաստրային կարտեզում կարտեզագրում դուրս խալա ավել։ Հիմա իրական վիճակը տեղադրելուց առաջացնում է հարևանների հետ համաձայնում։ Դա մենք կարտեզագրման մեջ փոփոխություն հնարավոր չի անել, կարեկցիվով կանեն։ Եվ առաջինը երկիր փարմիջը ինքի համար ճարահեց։ Տղեց ենքա որպես ատուն թատրոնի թվաց գնա։ Տանը ապորձի ես էի։ Աշխատում էի սաղ պահովի։ Համասնության նկատմամբ հարկապետարանը ապոյերի հովազարդման հետ կապված պետք է վարչական։ Եթե վստահ եք, որ ձեր փաստաբան ուժերը նորմալ անում ինչ որ պետք է, ես պահին ավելման չեմ կարող ասել։ Արդարություն։ Նորից եմ ասում, վստահում եմ շնորհակալություն ձեզ։ Բոլորիդ էլ շնորհակալություն ձեզ։ Երևան, մշակույթ բան ենք անում, դա պրոբլեմ կա մարդկանց համար, թե չէ։ Մարդկանց համար պարոն ախաներ, պրոբլեմը ուղղակի հայցի հետ կապ, այսինքն կարող է ինքը գա հարցում անի արխիվային ինչ-որ փաստաթղթի պատճառը, գործող արխիվի մասին։ Այսօր նոր ինքը թույլ է տալիս, այդ դեպքում պետք է արխիվից անել։ Բացի որ մեր արտադրության նախարարն է, նաև իմ լավ հարազատն է, չտեսնում եմ որպես մարդ ուրիշ տեսակի մարդ։ Ներկա եմ նաև նախարարության աշխատակիցներ, իմ ասպետականի աշխատակիցներ։ Դուք գիտեք, որ նախարարներս վարչապետի անձնարարության համաձայն փորձում ենք ունե ամիսը մի անգամ ժամանակ գտնել լինել մարզերում, և
տեղում շփվելով բնակության հետ, մարդկանց հետ, մեր քաղաքների ուղերի բնակության հետ փորձել ավելի առարկայական, ավելի մոտիկից արձևն, ոնց որ ասած, առաջին ձեռքից հասկանալ խնդիրները հիմնականում մեր բնակչությանը հուզող հիմնականում պարոն Մարսպետի և Գյուղապետի մոտ ես կթողեմ իմ կոորդինատները, եթե ինչ-որ հարցում կոնկրետ խնդիր կունենա, կապված մեր համակարգի ստրուկտուրաների հետ։ Անմիջապես այդ կոնկրետ ահազանգով դիմեք ձեր գյուղապետի կամ Մարսպետի միջոցով, ես կփորձեմ կոնկրետ հարցերին կոնկրետ լուծումներ տալ։ Ես նաև լսեցի այն գլոբալ խնդիրները, ընդհանուր նաև պարոն Սարգսյանը այդ կարևոր հարցի շուրջ խոսեց, այդ պայմանական հաղակետի, այդ մեծ խնդիրը, այդ խնդրով մենք զբաղվում ենք, փորձում ենք լուծել։